Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար։ Եվ այսպես արդեն Գազայի պատերազմի 13-րդ օրը գահասնի իր լրումին։ Նախագահ Բայդեն քիչ առաջ կմեկնի Տել Ավիվին դեպի Միացյալ Նահանգներ։ Բանակցություններու ընդհանուր լրության պայմաններուն դա Գազայի մեջ ստեղծված մարդկային իրավիճակը իր շուկը դարաձե քաղաքական ամբողջ օրագարկին վրա։ Բարի երեկո ձեզ, առաջին լրատվականի դաղավարեն, ես Սակո Արյանն եմ, իր փորձենք ամփոփել այսօրվա ձանր օրվա ընդհանուր համապատկերը։ Ուրեմն, ինչպես նշեցի, մարդկային իրավիճակը Գազայի մեջ կշարունակի մնալ բարդ։ Երեք դեղի ունեցած մգրչական անունով հայտնի հիվանդանոցի վրա կրոհը գխառնե բոլոր քաղաքարդերը, հարյուրավոր զոհեր, քաոսային իրավիճակ։ Ես մի դեպի առաջարկեմ տեսնենք տեսանյութը այդ հիվանդանոցին ու ապա կշարունակենք։ Իրոք, աննկարագրելի պատկեր, համընդհանուր լրություն ու նաև փոխադարձ մեղադրանքներ, թե ով էր այդ հրթիռի հեղինակը, ինչպես դեղի ունեցավ այդ ամեն ինչը, մինչ Իսրայել իսլամական ջիհադ շարժումին վրա կմեկնեդե մեղքը, անդին ամբողջ արաբական աշխարհը կտնտա, կտնտա և կմեղադրե Իսրայել, ու այս բոլորի զուգահեռ զոհը դարձյալ նույն անձեն պաղեստինցին, որ այսօր գգոդա ցավերուն դակ, և այս մեկը ոչ միայն առաջին անգամ լալով, այլ անցած 30 և ավելի դարիներու ընթացքին։ Իտեպ, այս լուրի դարաձում են ետք արաբական և իսլամական դասնյակ քաղաքներու մեջ ժողովուրդը փողոց դուրս գուկա, փողոքի ցույցեր, հավաքներ, ուղղակի զայրույթի անասելի մթնոլորտ։ Նաև պիտի առաջարկեմ տեսնենք, թե ինչ տեղի ունեցավ երեք գիշեր, հատկապես Բեյրութի, Բաղդադի, Թեհրանի, նույնիսկ թրքական գլխավոր քաղաքներուն, Անկարայի և Իստանբուլի մեջ։ Տեսեք, թե հազարավորներ ինչպես փողոքի ցույցեր կգադարեն եղածին վերապերյալ։ Ալլահ ակբար! Ալլահ ակբար! Շնորհ! Դարյա շնորհ! Երջանա շնորհ! Ալլահ ակբար! الله اكبر تعال يا شباب فوق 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 الله اكبر الله اكبر Այստեղ հարգ է նշեմ նաև, որ քիչ առաջ ստացված հաղորդակրության հիմքով արդեն երկրորդ, այսպես ասած, չարտը տեղի ունենա Գազայի մեջ, այս անգամ տիրախ դարձած է Գազայի գետրոնը գտնվող Ալ-Մաազի անունով դպրոցը, ուր կան դասնյակ վիրավորներ և զոհեր և գլխավորապես աշակերտներ այնտեղ հաջախող։ Իտեպ, ուշակրավ է Բեյրութի բարական, ուր գարձեք, թե ամերիկյան տեսպանադունը դարձած է առանցքային թեր ունեցող շրջան։ Մինչ հազարավորներ կբահանջեն Հեզբոլլայի միջամտությունը, հատկապես Լիբանանի երիտասարդությունը կբահանջի Հեզբոլլայի առաջնորդեն, որբեսի Հեզբոլլա ներգրավվի այս պատերազմի մեջ, կհանդիպի մեծ լռության և ադորդ իմաց այսօր նկատեցինք նաև, որ հազարավոր երիտասարդներ կպուտան, կհասնին ամերիկյան տեսպանադան շենքի մոտ, տեղի ունենան փախումներ ոստիկանության և նաև ցուցարարներու միջև, նաև իդեա առաջարկեմ այս հատվածը դիտենք միասին։
Ամեն բարակայ, այս ընտանուր համաբատգերի լույսի ներքո երկու կամ ավելի ճիշտ երեք հարցումներ կուզեն հանրությունը. Արդյոք Իսրայել ցամաքային հարցակում պիտի գործե Գազայի ուղությամբ, ուր Համասի զինյալները, որոնք իդեպ վերջին ժամերուն նվազեցուցած են իրենց հարվածները իսրայելյան քաղաքներուն ու չսկիդեր ինչ հանգամանքներու պերումով, խոստացած են Իսրայելին մեծ անակնկալներ։ Իրավիճակը զգալիորեն կպարտանա, կան կարևոր միջամտություններ, իրանեն, ֆրանսայեն, անշուշտ Միացյալ Նահանգներեն։ Այդ մասին քիչ անց ավելի հստակ պիտի փորձենք ձևակերպում ներդալ, իդեպ այս ձանր օրերու լույսին դակ նկատեցինք նաև, որ իսրայելահայեր մեր հայրենակիցներ, անոնց մեջ շատեր որոշած են պուտալ հայրենի դուն, հար և նման Իրաքի պատերազմին, հար և նման Սուրիո պատերազմին, հար և նման Լիբանանի մեջ տեղի ունեցած դեպքերուն, ամեն անգամ մեր հայրենակիցները կպուտան թեպի դուն, ու մեր զրույցի հաջորդ բաժնով այս մասին մի դիպորցենք ընդրադառնալ, այս բաժնում մի դիարաճարգեմ Գարջ Թաթարմը ու ապա գշարունակենք միասին։ Եվ այսպես, գիտեք, վերջին օրերուն նաև հայկական լրահոսը ինչ որ տարբեր ձևաչափերով ընդրադարձավ այս ակնաբին, ու նաև մենք ունեցանք հայրենակիցներ, որոնք որոշեցին ամեն ինչ թողնել ու այս պահուն վերադառնալ հայրենիք։ Հյուրս Սերոբ Անդրեասյանն է, որ այս պահուն կողջունեմ, բարի եկածեք, պարոն Անդրեասյան։ Պարոն Անդրեասյանը երկար ժամանակ է վեր կբնակի Էշտոտ քաղաքի մեջ, ինչքան Աշդոտ, այո, Աշդոտ քաղաքի մեջ, եւ այնտեղ նա իր միության անդամ է եւ ներգրավված է համայնքային ու գործունեության մեջ։ Իրոք, ինչ են վերջին տվյալները, հատկապես գիտեք, վերջին օրերուն շատ լսեցինք, թե նույնիսկ Թել Ավիվի մեջ տակնապ կա, մեր հայրենակիցները շատեր գուզեն դարձյալ ձեր նման հայրենաթարցվիլ կամ որոշ ժամանակի համար Հայաստան գալ, ինչ է իրական պատկերը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, Սարգիս, տեսեք, իրավիճակը շատ դժվար է, շատ լարված է, այսպիսի բան ես չեմ հիշում, որ Իսրայելի մեջ այս կարգի վիճակը ուղղակի խոսքեր չեմ գտնում, ժողովուրդն էլ, ասենք թե ոչ մենակ հայությունը, ամբողջ Իսրայելի բնակչությունը, այսօրվա դրությամբ 150-ից ավել պետության քաղաքացիներ, որոնք երկխաղաքացություն ունեն, ապրում են Իսրայելում, ոնց որ փոքր ինչ-որ մի նահանգ Ամերիկայի հետ կարգով, բոլորը շոկի մեջ են, և հարցեր են մանգալի պատասխաններ ինչու։ Ինչպես գիտեք, հրեա ազգը իրենք շատ համախմբված պարկեշտ իրանց պետության համար, շատ կարևորություն են տեսնում այս պահին, ինչպես գիտեք, ոչ մի պոլիտիկական, այո, ներքին բոլոր խոհանոցը, խոհանոցի դուրը փակած են, փակ է, փակ է, կվերջացնեն, կհասկանան, կհաղթեն, դրանից հետո նոր կսկսեն, եւ շատ լուրջ դատական պրոցեսներ են լինելու, ես ընդհուպ չեմ պատկերացրում, ինչ ընդհուպ ձերբակալություններ, սկսած Նատանյահուն, ինչպես եղավ 2006-ին Լիբանանի բարակը, այո, այո, մինչև Նատանյահուից եւ մինչև ներքև այդ կարգը։ Պարոն Անդրեասյան, գիտեք, դուք համարյա թե քաղաքացի եք Իսրայելի եւ անշուշտ կհետևիք զարգացումներին, Համասի այս քայլը սպասելի էր, մենք գիտենք, անոնք որ կհետևին Իսրայելի զարգացումներին, գիտենք, որ այդ երկիրը առնվազն 6 ամիս է վեր անանկիստ է, Տաշունահարումներ Թել Ավիվի գետրոնը, Չեմսեր Երուսաղեմ, ուր շատ մոտ են արաբական տաղամասերը եւ իսրայելացիներու բնակավայրեր, ադկանը գիտենք, սակայն նույնիսկ սահմանային անցագետներու վրա հանգարց ֆեդայական գործողություն, գրագոց սպանություն, սակայն դարողությունը եղածին, արդյոք ձեր մտքի ձայրեն գանցներ։ Սարգիս, ամբողջ հարցը, այս հարցը, որ դուք տվեցիք ինձ, ամբողջ իսրայելի հարցն է։ Ինչպես, որովհետև Իսրայելի անվտանգության ծառայությունը, Մոսադը եւ մնացած մյուս ծառայությունները, որ կան 24/7 օր 365 օր հետևում են, ինչ որ մի թռչուն չի կարող է առանց իրանց թույլտվության
sahman anțnel. Ինչպես է հապայցա օտա բարիգներով խելքի վեր բան մնի այս օտա տեսակ այդ սարկերը ցերկով գարուցված ես առաջին անգամ որ այդ կադրերը տեսա մտածեցի որ ինչ որ ֆիլմ են դոկումենտալ ֆիլմ են նկարահանել եւ անցավ մի 10-15 րոպե հասկացանք որ սա հենց հիմա է կատարվում ահաբեկիչները եթեր մտան Facebook-ով եւ գենոցիդ Բարից բուն իմաստով։ Ես ընդհուպ կադրերը չէի, ну, ուզում էի նայի մինչև վերջ տղամարդ լինելով, չէի կարողանում։ Այդքան այդ սպանություններով կան սպանությունները, զինվորների խոշտանգումը։ Գերեվարում։ Գերեվարված, արդեն մահացած, դիակները վերցնում էին, տանում էին իրանց գյուղերում եւ նորից խոշտանգում մահացած դիակները։ Ուղղակի աբսուրդ։ Ես պիտի չուզեի ձեր հետ քաղաքական պատկերը քննարկել, սակայն ըստ երևույթին Իսրայելի մոտ ուժեղ որոշումի բացակայություն կա այս պահուն եւ գտեսնենք Գազայի մեջ սպանտա անմարդկային վիճակը, որ բնավ արդարանալի չէ, սակայն ցամաքային գործողության ընթացք մը գտեսնենք, պիտի լայթ մեկը թե ինչպես ի վերջո Պան Անդրեասին, ինչպես այս վերքը պիտի փարադի եւ Ուրբիդի երտա Իսրայելը։ Տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգները իզուր չէ, որ այսօր կանգնած է Իսրայելի կողքը։ Դա երկու իմ կարծիքով եմ ասում, երկու միտք կա, երկու ուղություն կա, որպիսի չթողեն մնացած արաբական պետությունները ինչ որ լուրջ գործողություններ անեն եւ զսպասուցիչ առարկա Իսրայելի հանդեպ, որպիսի այս էմոցիաների մեջ իրանք ավելորդ շարժումներ չանեն։ Դա իմ կարծիքն է, որ դա է պատկերը ցույց տալու, որովհետև եթե ես զինված եմ, ամեն ինչ ունեմ, այսինքն ինձ ամեն ինչ թույլ կտամ, որը որ մենք տեսանք մեր հարևանների կողմից ցավոք սրտի եւ գարմիր քիզերը գանցնիմ եւ Իսրայելի կառավարությունը մի լոզունգ ունի Սկզբից ես վերաստում եմ իմ խնդիրները եւ պրոբլեմները, նոր պատասխան եմ տալի։ Անելուց հետո պատասխան տալը դա հեշտ է։ Ներողություն քնտրեն, փոխհատուցում կանեն։ Դա երկրորդ հարցն է։ Երկրորդական է, բայց հիմա Իսրայելի անվտանգության խնդրի լուծում։ Այո։ Նաև գիտեք, այս առումով մենք նկատեցինք քիչ առաջ մուտքիս մեջ ալսի պալեստինյան զորքերու այս հրթիրային գուտագումները այսօր չտեսանք այդքան լայնադարած առաջին օրերու նման, այսինքն ի վերջո 12-րդ օրն է։ Եկեք ձևաբանենք պալեստինյան զորքերը, չէ, ահաբեկիչները, որովհետև իրենք այս իրանց այս քայլերով ահաբեկչություն են արել, եթե լինեին զինվորներ, ինչ որ ուրիշ խոսք կներ, ուրիշ ձև կխոսանք, մարդիկ իրանց տարածքի համար են կռվում, իրանց ինչ որ իրավունք կտան, այո, բայց իրենց առարկա, այո, եւ կարծեք թե առաջիկա փուլին նաեւ չի քննարկվում։ Համաս, այսինքն բոլոր գամուրջները այրած ըստ երևույթին, ես նաեւ պիտի ուզեի իմանալ ներքին իմաստով դուք ինչպես կդիտարկեք վարչապետ Նատանյահու իր դժվարակույն օրերը գանցնե, անցուցած է նման օրեր, բայց նախքան այս դեպքերը հիշեցնեմ ձեզի, լայնածավալ ցույցեր, Պողոքի ալիք, դժգոհ է Իսրայելի ժողովուրդը այս վարչապետին եւ ուրգ էր դա այս պատերազմին յետք ինչ կգրնանք, ինչ պատկեր կգրնանք ունենա։ Պատերազմը շատ բան կփոխի, թե անձնակազմի, թե վարչապետի, թե ընդհանրապես Իսրայելի հետագա մոտեցումներին տարբեր պետություններ, դա կլինի մուսուլմանական թե եվրոպական, որովհետև ստեղ շատ խաղակարտեր են բացվում, որոնք որ շատերը չեն իմացել եւ աշխարհագրական քաղաքականությունը շատ մեծ փոխվում է։ Դեպի ուր ձեր կարծիքով։ Ոյ, դա շատ դժվար հարց է, Սարգիս, դժվարանան պատասխանեմ, որովհետև ամեն վարքյան ինչ որ մի բան է փոխվում։ Երեկվա այդ դաժան կադրերը, որ կային հիվանդանոց հետ կապված, կոպիտ ասած մուկնուկատույն խաղում ես ենք, ցե դու ես, ցե ով է մեղավոր։ Ում է ցերն դու։ Այսինքն ձեր են առնում մեկը մեկին, չես հասկանում ինչա կատարվում, դրա համար
ամեն վարքյան մի բան փոխվում է, հիմա մենք հիմա եթերում խոսում ենք, քննարկում ենք, այս բանին կարող է ինչ-որ մի բան փոխվել, մենք չի մնում, այո։ Իսկ քիչ առաջ ձեր խոսքի մեջ ասիք գահախտե Իսրայել, ինչքանով վստահ եք այդ։ Վստահ եմ։ Ինչի հիման վրա, պարոն Անդրեասյան։ Մեծ եղբայրը կողքը կանգնած է Ամերիկայի միացյալ նահանգներ։ Անտավաջան է միացյալ նահանգները։ Եվ մինչև վերջ, հա։ Մինչև վերջ։ Խոսենք հայկական համայնքի մասին, մենք գիտենք, որ քեշարեք մեր հայրենակիցները բարվոք կյանք մգվարեն, ինտեգրված են, հարկանք կվայելեն, ոչ միայն Երուսաղեմի մեջ, նաև այն շրջաններում մեջ, Տել Ավիվի մեջ, Ձեր ապրած շրջանի մեջ, Պետախ Տիկվայի մեջ, ինչ էր այն որոշումը, որ ուզեցիք անպայման և որոշ հանգրվանի համար է, թե հայրենադարձում է։ Ոչ, իմ, այսպես ասած, միսիան, որ եկել եմ Հայաստան, դա ես ուզում եմ իմ աչքերով տեսնել, թե այդ ամեն ինչը մեր կազմակերպածը դեսպանատության հետ և Հայաստանի կառավարության հետ ամբողջ այդ կազմակերպածը ոնց անցնում, ոնց են ընդունում, ինչ են անում։ Իմ ընտանիքը բոլորը հրաժարվել են, մնացել են տանը, չեն եկել։ Եվ որոշեցի, որ գամ, տեսնեմ, ոնց է լինում, որովհետև շատ հնարավոր է, ասված չարացե, բայց շատ հնարավոր է սա չլինի վերջին թռիչքը, որովհետև տեսնում ենք զարգացումները ոնց են գնում, ավելի թեժանում է։ Այսօրվա դրությամբ հարաբերական հանգիստ է, երեք շատ մեծ ռմբակոծություններ եղել կենտրոնում, Ռիշոն Լեցիոն քաղաքում մեծ կանյոն կար, այնտեղ էլ ռումբը ընկեր, ճիշտ ասած վնասվածքների համար այդքան տեղակ չեմ, ինչ խնդիրներ կան, ինչ մահ կամ ինչ-որ բան, բայց այս ուղղությամբ տակավին ինքը հարաբերական լավ է։ Մեր համայնքը նաերի միության հետ կաղմած և կան ուրիշ կազմակերպություններ, որ անում են ուրիշ միսիաներ, ուրիշ ծառայություններ, միախմբված ենք, անում ենք ամեն ինչ, ունենք թեժգից, ինչպես գիտեք ձեր կոլեգան Արտյոմ Չերնամոյանը, հետը կապի մեջ եք, և դեսպանատության հետ, ուզում եմ անպայման շեշտեմ մեր դեսպանությանը, որ աշխատում են, մաքսիմում անում են ամեն ինչ, մենք էլ ենք օգտակար լինում ամեն ինչին, այդ մի խոսքով ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր հայ համայնքը փոքր լինելով, բայց ասենք թե քիչ վնասներով, քիչ վնասներով, այո, ինչպես գիտեք, ամրաններ, եթե չեմ սխալվում, թե մայիսին ընդամենը մեկ զոհ եղավ Իսրայելում ռմբակոծության ժամանակ, և դա հայ տարեցքին էր։ Այո, այո, գիշեր։ Ձեր անցած հաղորդումների ժամանակ, եթե չեմ սխալվում, Արտյոմը դրա մասին խոսացել էր։ Փառք Աստծո, հիմա մենք չունենք զոհեր, կորիստներ չունենք, ընդհանրապես ոչ մի բան։ Ավելացնեմ, մենք ունենք զինվորներ, որոնք որ ծառայում են ներկայիս։ Ներկայիս, այո։ Ինչքան է թիվը։ Եթե կախնիկ չէ, նախընտրեք չսել։ Նախընտրեմ չասեմ և անուններ չասեմ, թող առողջություն լինի, փառքով, պատվով հետ գալ մեր երեխեքը, ավելին ասեմ, շատերը կային, որ ծառայությունը վերջացրել էին այս հավաքի ժամանակ, առանց կասկածելու, առանց ինչ-որ… Ուզում են ծառայեն, ի վերջո այդ երկրի քաղաքացիներ են։ Այո, երկու օրվա մեջ 300 000 մարդ հավաքվեց, արտերկրից մարդիկ եկան, հազարներով դոլարներով տոմսեր գնեցին, եկան հասան իրանց ազգին։ Այո, տեսանք կադրերը, ինչպես կվերադառնան, զորահավաքվին։ Ես կուզենամ այս տաղավարը օգտագործել և մեր հայությանը կոչանել, որպեսզի այս մտածելակերպով, այս հոգեբանությամբ մենք լինենք։ Գիտեք, վերջին հարցս առաջին օրերուն շատ խոսվեցավ, թե այս մեկը տավատրություն է, Իսրայել թուրը բացած է Համասին, որ Համասը կա և բդդի, սակայն ես մանգուտենես գիտեմ, որ Իսրայելը իր մեկ զինվորին համար, որ կգոչվեր Ռոն Արադ, երկար տարիներու բանակցություններ վարեց, որ ազատ է։ Ռոն Արադ։ Ռոն Արադ, այո։ Գիլադ Շալիթ, եթե չեմ սխալվում, տանկիստ։ Նաև Գիլադ Շալիթ, այս երկու զինվորները Ռոն Արադի շրջանը ալ ավելի վաղ շրջան է և Սուրիո հետ կապունի օտանավոր դեր։ Իրոք գա այդպիսի բան, դավադրության դեսություն կգործե այս բարակային, այսինքն բեդությունը, որ ամեն ինչ ունի և ինչպես ասիք, դերև չի շարժիր, ինչպես կդարվեցավ այս ամենը։ Նորից եկանք այն հարցին, ցավալի, որ պատասխան չունեմ, ոչ մեկ չունեն, բացի կառավարությունը և իմ կարծիքով։
Sarkisia, ughaki shok. Ughaki shok. Անչափ շնորհակալ եմ, բան Անդրեասյան, որ ժամանակ կտաք եւ այս կարեւոր դվյալները փոխանցեցիք մեզի հույս եւ գորով եւ հուսանք այս սև ամբերը կվերանա։ Աշխարհին խաղաղություն։ Շնորհակալություն։ Մեր ակնթիռներուն հիշեցնեմ, որ գզրուցեի Սերոբ Անդրեասյանին հետ, որ օրեր առաջ հայրենադարձած էր որոշ փուլի համար, դադարեմ ետ կշարունակենք մեր հաջորդ կարեւոր նաեւ փուլը։